Ինձ համար մարդու մեծությունը չափվում է նրանով, թե ինչպես է նա վերաբերվում դիմացինին, այսինքն ով ոչինչ իրեն չունի տալու։ Հա, եթե պիտի շահի համար, շահի համար գիտենք բոլորս, ով ոնց է ում հետ շփվում։ Համարձակությունը ոտքի վրա կանգնած մնալ, երբ բոլորը ծնկել են հարմարավետության համար։ Եթե դու այսօր անցնում ես դժոխքի միջով, մի կանգ առ այդտեղ։ Մարդիկ այսօր ամեն ստից, ամեն թույլ, ամեն փոքր ցավի առաջ կանգ են առնում։ Շարժումն է, անցումն է փրկությունը, անցնել դժոխքի միջով, ոչ թե կանգնել այնտեղ ու մնալ։ Դու նախանձում ես նրան, ով ապրում է, որովհետև ինքդ չես համարձակվել լինել կենդանի։